Քաշքշուկ, փոխադարձ վիրավորանքներ ու մեղադրանքներ։ Ամեն ինչ սկսվեց այն բանից հետո, երբ հավաքանուքը ՊԱԿ-ն անդամները որոշեցին անվստահություն հայտնել Արկադի Թամազյանին։ Սա բնակիչների մի մասի սրտով չէ, վաղ առավոտից քաղաքապետարանի մոտ էին սատարելու իրենց ընտրած համայնքապետին։ Չնայած դիմադրությանը, ԿՊ-ի նստելության հաջողվում է ազատվել Արկադի Թամազյանից, որն ապրելու երկիրկուսակցության ներկայացուցիչ է։ Ավականին 14 կողմ ձայնով անվստահություն է հայտնում նրան և նոր քաղաքապետ ընտրում ԿՊԱԿ-ն Դավիթ Ղումաշյանին։ Ավելի քան 1 տարի առաջ տեղի ունեցած ընտրության արդյունքը բեկվեց ավականու 1 անդամի ձայնով, որին ըստ ապրելու երկիրկուսակցության ԿՊ-ն այսպես կոչված իր կողմն է քաշել։ Մինչև արդյունքներն ամփոփելը նիստն ընդհատվում է, երբ դահլիճ է մտնում Արկադի Թամազյանը կողմնակիցների հետ։ Վեճ ու քաշքշուկ է սկսվում նաև ԿՊԱԿ-ն պատգամավոր Արեն Միկրտչյանի մասնակցությամբ։ Տապալում ապօրինի նշանակումներ ԿՊԱԿ-աններն այսպես են բացատրում իմպիչմենտի անհրաժեշտությունը։ Արկադի Թամազյանը պատրաստվում է դիմել դատարան, պնդում է քվեարկությունը տեղի ունեցել օրենքի ակնհայտ խախտմամբ։ Սա վերջը չի, սա սկիզբն է ամեն ինչի, իմացեք, և պայքարը հենց այսօրվանից սկսելու է, ամեն առումներով։ Մինչև նիստի մեկ նարկահամայնքապետարանի աշխատակիցներին, ավականու մյուս անդամներին, նաև բնակիչներին, շենք ազատ մուտք ու ելք չէր թույլատրվում։ Սա ավելի էր բորբոքում հավաքված քաղաքացիներին, ինչու պետք է իրենց առջև փակվեն համայնքապետարանի դռները։ Փակեր նաև համայնքապետարանի նիստերի դահլիճի դուռը, փրկարարներն են կոտրելով բացել այն, որ ավականու անդամները ներս մտնեն։ Թամազյանն էլ մինչև նիստի մեկ նարկը փորձում էր ներս մտնել, ոստիկաններն արգելում էին։ Երբ պետք առնում քաղաքացական պայմանագրին, կարելի է ոստիկանության միջնորդությամբ դուրս ջարդել ներս մտնել։ Բարի, փաստը որևից է մեկը չի գործ։ Նախ առանց համայնքի ղեկավարի ժամը 9-ը չլրացած դուրս ջարդում եք։ Ճիշտ եմ ասում։ Մենք չենք դուրս ջարդում։ Բավա ջարդում։ Արաքելյան, մի արա։ Մի արա։ Մի բերթե։ Մի բերթե։ Դուք չեք արա։ ԿՊԱԿ-ները նիստի են մտնում միայն ոստիկանների աջակցությամբ։ Հակառակ կողմում հավաքված մարդիկ համոզված են, Թամազյանի դեմ սկսված գործընթացն այն մասին է, որ երկրի իշխանությունը չի հանդուրժում համայնքի ընդդիմադիր ղեկավարին։ Հերմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։